Բարի երեկո հարգելի հետևորդներ, մեր եթերում ինքնիշխանության օրագիրը հաղորդման հերթական թողարկումն է, այսօրվա մեր զրուցակիցն է ազգային ժողովրդավարական Բևեռի խորհրդի անդամ դիվանագետ Արա Պապյանը, բարև ձեզ պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Պարոն Պապյան, մեր հաղորդումը սկսենք անցած շաբաթվա թերևս կարևոր իրադարձությունից, երբ զինված ադրբեջանցիները փակեցին Գորիս-Կապան ավտոճանապարհի որոշակի հատված, Նիկոլ Փաշինյանը հայտարարությամբ հանդես եկավ ժողովրդին կոչ անելով, որ գոյություն ունի այլընտրանքային ճանապարհ, իսկ երեք Բևեռը արդեն հայտարարություն էր տարածել, որում նշվում էր, որ ռուս-թուրքական դաշինքը կյանքի է կոչում Մեղրու միջանցքի ծրագիրը։ Արդյոք նաև այդ ակցիան, որը իրականացվեց նախորդ շաբաթ ադրբեջանցիների կողմից, կոնկրետ Ալիևի կողմից ճանապարհ փակելու ակցիան, կապ ուներ Բևեռի հայտարարության հետ, դա նկատի ունեիք։ Բևեռի հայտարարությունը ավելի վերաբերում էր Մեղրի միջանցքի հետ եւ իսկապես ինչի մասին որ Բևեռը խոսել էր, այնտեղ տեղի ունեցած շարժերը զորամիավորումների, դա տեղեր ունեցել, որ անհանգստացնող է, բայց նաեւ հուսադրողն այն է, որ կարծեք թե այդ գործընթացը գոնե առայժմ սառեցվել է։ Ինչ վերաբերում է այդ ճանապարհահատվածին, 21 կիլոմետր ճանապարհահատվածին, ապա ադրբեջանական կողմը ստացավ ինչի կարիք ուներ։ Ինքը ամենաբարձր մակարդակով ստացավ հավաստիացում, հաստատում, որ այդ տարածքը չի պատկանում Հայաստանի Հանրապետությանը, ոչ միայն տարածքը, այլ նաև հստակորեն երկու գյուղերի մասին խոսվեց։ Ադրբեջանական Այո, ադրբեջանական անվանումով, ադրբեջանապատկան եւ այլն։ Այն պարագային նորից կրկնում եմ, բազմաթիվ անգամ ենք ասել, որ երբ հստակեցված չէ, թե ինչ իրավական հիմքի վրա պիտի տեղի ունենա այդ դելիմիտացիան։ Ադրբեջանը նման հայտարարություններով պոկելով այս ամբողջը վաղը մեզ է դեմ տալու եւ դելիմիտացիայի ժամանակ մեզ համար շատ ծանր պայմաններ է ստեղծելու, իրենք դա էլ անում են։ Իսկ ինչ վերաբերում է դելիմիտացիային, դեմարկացիային, որի մասին բազմաթիվ անգամներ խոսել ենք, այն է, որ նախ պետք է հստակեցվի իրավական հիմքը։ Ադրբեջանը ինքը հրաժարվել է սովետական իրավապայմանագրային ժառանգությունից, բայց չգիտես ինչի են տեղը գալիս է, դա է օգտագործում։ Արմատապես սխալ է, մեզ համար հիմնովին վնասակար դիրքորոշում մեր իշխանությունները այսօր որդեգրել են։ Պարոն Պապյան, իսկ գուցե նման կերպ ճանապարհներ փակել, կրակել եւ այլն, այդ կերպ նաեւ ինչ-որ տարբերակներով ուշադրություն են գրավում եւ այլն, որպեսզի միջանցքի ծրագիրը կյանքի կոչեն։ Իմ հարցի առաջին մասը դրան էր վերաբերվում ավելի շատ։ Կա նման մտավախություն։ Ամեն մի քայլ ունենում է տարբեր նպատակներ, միայն մի նպատակ չունենում։ Ինչու միայն ուշադրություն գրավելը, նաև այն է, որ այդ գյուղերը, մի շարք գյուղեր դրանով կտրվում են ժամանակի շրջկենտրոնից կամ մարզկենտրոններից եւ այդ բնակչությունը արտագաղթում է։ Մարդկանց տնտեսական վիճակն է վատանում։ Ասենք Կապան եւ հարավ ապրող բնակչության համար ծանր պայմաններ է ստեղծվում։ Իրանի բեռնափոխադրումները Հայաստանի տարածքով, որ արդեն իսկ կրճատվել են, առավել եւս կրճատվում է եւ մենք դրանից տնտեսական, քաղաքական կորուստներ ենք ունենում։ Այդ բոլոր նպատակները կա նաեւ այո, նպատակներից թերևս այսօր ամենաառաջնահերթը դա պարտադրել Հայաստանին, որպեսզի համաձայնի այդ միջանցքին։ Հիմա ես հասկանում եմ մեր իշխանավորները ինչ որ լեզվախաղի մեջ են մտել, ասում են դա միջանցք, դա ճանապարհ է, թե լավ ճանապարհ չի, ասենք նրբանցք է։ Եկեք անվանենք նրբանցք դա, դա ինչ է նշում են, որ մենք Ադրբեջանին ենք տալիս նման ճանապարհ, Ադրբեջանը մեզ է հնարավորություն տալիս, որպեսզի նաև սուտ են խոսում, որտեղ նման ճանապարհ մենք չենք տալիս Ադրբեջանը չենք ստանում։ Հայաստանով անցնող ճանապարհը գտնվելու է ռուսական ՖՍԲ-ի վերահսկողության տակ։ Իսկ մենք նման ճանապարհ չենք ստանում Ադրբեջանում, մենք Ադրբեջանում ստանելու ենք ճանապարհ, որը ադրբեջանական վերահսկողության տակ, այսինքն որևէ երաշխիք չկա, դա չի կարող դնել նման։ Առավել եւս Հայաստանի տարածքով անցնողը տարբեր հաշվարկներով 42-ից 48 կիլոմետր է եւ կրկնում եմ նորից այդտեղ կան միջազգային երաշխիքներ եւ միջազգային խաղաղապահներ Ադրբեջանի տարածքով անցնողը մի քանի 100 կիլոմետր։
Դեռևս ՍՍՀ տարիներին ընդհանրապես խնդիր էր Ադրբեջանի տարածքով անցնող Երևան-Բաքու գնացքի համար, բոլորը կհիշեն, որ անգամ ՍՍՀ տարիներին քարկոծում էին բառից բուն իմաստով այդ երկաթուղին, կոտրում էին ապակիները եւ անդադ խնդիրներ կար։ Հիմա վստահեցնում եմ ձեզ, որևէ բեռ բացառությամբ մի բեռատեսակետից Ադրբեջանի տարածքով չի կարող անցնի, որ բեռնա որ պիտի անցնի եւ որի համար այս ամբողջ աղմուկն է, դա մեզ համար չի բացվում։ Դա ռուսական ընկերությունների համար են բացում, ովքեր Հայաստանից արտանալու են պղնձի եւ մոլիբդենի խտանյութ եւ Ադրբեջանի տարածքով տանելու են Ռուսաստանի, ասենք, Ուրալի մասում գտնվող գործարանները, այնտեղ դրա մշակելու են եւ ստանալու են պղինձ եւ մոլիբդեն։ Դրա համար է արվում։ Պես որ հաստատ որևէ արտադրանք կամ ապրանք չի կարող անցնել։ Այդ ամբողջը կջարդվի, բանը քարակտորները, այդ խտանյութը բնականաբար դա ոչինչ ասել հնարավոր չի, ոչ էլ գողանալը հնարավոր, ասենք 2 դուլ տարար այդ բանից քարերից ինչ պիտի անես, ոչ մի բան։ Իսկ ապրանք չես կարող, առավել եւս մարդ չես կարող։ Հետևաբար նույնը չի, այդ ձևակերպումները լրիվ սխալ են։ Պարոն Պապյան, ինչ է կարծում, Հայաստանի այս իշխանությունները իրոք խաղաղության, հաշտեցման են ձգտում, ցանկանում են վերջ դնել պատերազմին, թե ստիպված են գնում այս քայլերին, ճնշումների ազդեցության տակ են գնում եւ իրենք էլ ստիպված նմանատիպ հայտարարություններ են անում, թե ի վերջո մենք պետք է խաղաղ ապրենք եւ չմոռանանք նաեւ, որ հիմա խոսք է գնում նաեւ Թուրքիայի հետ հարաբերություններ սկսելու մասին։ Իրոք այս իշխանությունները պատկերացնում են, որ հնարավոր է երկու թշնամի պետությունների հետ բարեկամություն անել։ Բնավ կարևոր չի, ինչ նպատակ ունի Հայաստանի իշխանությունը, գուցեև անկեղծ իրենք ուզում են խաղաղություն լինի, եղբայրություն եւ այլն։ Կարևորն այն է, որ դա անհնար է։ Մեր իշխանությունները պիտի լավ իմանան, որ իրանք առաջինը չեն, որ դա փորձել են։ Հայաստանի Հանրապետությունը անկախությունից ի վեր, դեռևս անկախությունից առաջ հետևողականորեն աշխատանք է տարել Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ բարի դրացիական հարաբերություններ հաստատելու համար։ Թուրքիան առաջադրել է 3 խնդիր, 3 նախապայման, առ այսօր այդ 3 նախապայմանները դրված են։ Երբ որ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ դրական ինչ որ արձագանքներ կան, ինչ որ ազդակներ կան, սուտ ասում։ Այդ ազդակները դրական միշտ է եղել, որն է դրական ազդակները։ Հրաժարվեք տարածքային պահանջներից, հրաժարվեք ցեղասպանության արծիք, հրաժարվեք Արցախից։ Դե Արցախից հրաժարվել են։ Կներեք, Էրդողանը Չեռնոգորան մի անգամ եւս դրա մասին խոսած։ Բարի դրացիական հարաբերությունները եւ տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչում։ Արցախի մասին չխոսած։ Արցախը արդեն համարում են լուծված։ Եվ եթե այս դիլիմիտացիան արվում է, նաև դե յուրե է լուծվում, մենք ընդհանրապես հրաժարվում ենք Արցախից։ Իսկ այդ 3 պայմանները, որ 90-ականներին մենք երբեք չէինք ասում, որ դա դրական ազդակ է այդ 3 պայմանները։ Մենք ասում ենք, որ դա վերջնագրային պահանջ է։ Դուք պատկասեք մտածողություն ինչպիսի փոփոխություն։ Նույն պահանջները 90-ականներին, երբ որ մենք ընկալում էինք որպես վերջնագիր Հայաստանին եւ անընդունելի, հիմա համարում է դրական, ասենք եւ աշխարհում երբ որ մարդիկ էս հայ-թուրքական հակամարտության մասին լսում են, ես շատ անգամներ եմ մարդկանց հետ շփվել, իրենց թվում է որ Հայաստանն է պայմաններ դնողը, երբ որ դու բացատրում ես որ Հայաստանը երբեք նախապայմաններ չի դրել, Հայաստանը մշտապես հանդես է եկել առանց նախապայմանների հարաբերությունների հաստատման օգտին, իրենք զարմանում են, որովհետեւ իրենք չգիտեն Թուրքիայի եւ Ադրբեջանի բուն նպատակը որն է։ Բուն նպատակը հայոց պետականության ոչնչացումն է։ Հետևաբար ինչը հիմա իրագործվում է փաստացի։ Ինչ իրագործվում է եւ իրագործվում է հայոց պետական այրերի օգնությամբ, աջակցությամբ, որտեղ տարբերություն չկա, դու ինչպիսի գեղեցիկ նպատակների համար ես անում քայլեր, որոնք պետականակործան են։ Այն հայտնի խոսքը, որ ճանապարհ դեպի դժոխք լավագույն մտադրություններով է կատարվում, այդպես է։ Դու կարաս ունենաս լավագույն մտադրություն, ես խաղաղության դարաշրջան եմ բերում, ոնց է բերել խաղաղության դարաշրջան։ Երբ որ հստակ Թուրքիան ասում է, Ալիևն էլ բան, հա, խաղաղությունը գերեզմանային խաղաղության մասին է խոսքը։ Մարդիկ ասում են, Սյունիքը մերն է, Զանգեզուրը մերն է, Գյոքչան մերն է, Երևանը մերն է։ Այդ Ադրբեջանն է ասում։ Մյուս կողմն նրանք էլ ասում են Շիրակը մերն է։
Ելտակ ինչ մնաց։ Այսինքն դա խաղաղություն չի, դա բանտային կամ գերեզմանային հնազանդություն է։ Այդ վիճակին իրանք կարող են համաձայնվել, այսինքն 10-12000 քառակուսի կիլոմետրով Հայաստան, լրիվ ենթակայությամբ Թուրքիային եւ Ադրբեջանին եւ բնականաբար սպասարկու ինչ որ կառույց, որի անունը պայմանականորեն կդնեն Հայաստանի Հանրապետություն, որը կլինի պարզապես մի ածանցյալ երևույթ, ոչ ավել։ Ուզում են, չգիտեմ, մեր ժողովուրդն ուզում է, որոշելիքը ծերն է, ես անձամբ չեմ ուզում։ Բայց այս ամենի այլընտրանքը ճիշտ է, այս տարածքային կորուստների մասին իրենք չեն խոսում, ընդհանրապես ասում են, որ սահմանազատում ենք իրականացնում ռուսական կողմի միջնորդությամբ ամենայն դեպս, բայց չէ որ այս ամենի այլընտրանքը իրենք ժողովրդին համենայն դեպս այդպես են մատուցում, որ պատերազմն է, ինչին մենք պատրաստ չենք։ Դեռ նախորդ պատերազմի այս դառը պտուղները մենք չենք մարսել։ Այստեղ մի քանի հարց է գալի։ Իսկ ինչի պատրաստ չենք մեկ։ Ինչի պարտվեցինք երկու, ամենակարևորը։ Իսկ միգուցե պետք էր ընդունել Ֆրանսիայի ռազմական աջակցությունը եւ չպարտվել։ Միգուցե պետք չէր առնել 120 միլիոն դոլար ինչ որ օթանավեր, այլ դրա փոխարեն պետք էր առնել այլ զինատեսակներ։ Մի հազար միգուցիներ կա։ Սա այս ամբողջ ուրիշ է։ Գիտեք, ստեղծում են մարդիկ անելանելի վիճակներ եւ ասում են դե ինչ անենք, ելք չկա, ոնց ելք չկա, չստեղծեիք այդ վիճակը, ով է մեղավոր դրա համար։ Հիմա կա թե չկա, իհարկե կա։ Կա։ Եթե դու 10 անգամ արել ես նույնը եւ ունես բացասական արդյունք, ուրեմն պետք չի 11-րդ անգամ նույնը անես։ Հիմա կրկնում են 11-րդ անգամ նույն քաղաքականությունը։ Գնանք ինչ-որ ռուսներից զենքեր առնենք, այս անգամ չէ լավ զենքերը մեզ կտան, այս անգամ վատերը չեն տասում են, լավերը կտան։ Ռուսները մեզ ասում են, չէ, որ դուք այդ Իսկանդերը չեք կարող օգտագործել։ Իսկանդերը կառավարվում է Արբանյակի միջոցով։ Մենք ձեզ դա չենք տալու հնարավորություն օգտագործեք Ադրբեջանը մեզ։ Մարդիկ ազնվորեն ասել են մեզ։ Բայց այստեղ խապեն Իսկանդար ունենք, ես ունենք, բան ունենք, Իսկանդար, ինչպես ասում էին ոմանք։ Խնդիրը շատ պարզ է։ Հայաստանը քանի դեռ մնում է միակողմանի կախվածության մեջ ռուս-թուրքական, արդեն ռուսական չէ, ռուս-թուրքական միակողմանի այս տանդեմից կախվածության մեջ ինքը միշտ էլ պարտվելու է։ Միշտ էլ այլընտրանք չունենալու, միշտ էլ ելք չունենալու, ելքը դա այլընտրանքն է։ Պարոն Պապյան, մենք վերջերս եղանք Սյունիքում աշխատանքի բերումով նաև եւ տեսանք ինչքան թափանցիկ են Սյունիքի սահմանները։ Ադրբեջանական դրոշները հենց մեր հայկական գյուղերի վերևում են, տների վերևում են եւ այնտեղ կանգնած են 18 տարեկան զինծառայողները։ Այսինքն սա ինչ է նշանակում, ինչու են թափանցիկ պահում մեր սահմանները եւ բոլորն էլ գիտեն, որ այդտեղ կրակոցներ չկան, խաղաղություն է միայն նրա պատճառով, որ կա ռուսական կողմի միջամտությունը։ Ես չի ասում, որ ռուսական կողմի միջամտությունն է պատճառը, որտեղ ռուսական կողմի ներկայության հանգամանքներում մենք ունենք բազմաթիվ հարձակումներ եւ զոհեր։ Չկա, որովհետեւ այսօր պետք չի Ադրբեջանին եւ Թուրքիային։ Իրենք սիրուն, մանր կամ բարակ Բաստուրմայի քաղաքականությամբ տաշելով գնում են Հայաստանը։ Իրանց պետք չի, այսինքն շատ ավելի մեծ կտորներով կծեն, որ չկարողանան կուլ տան։ Իրանց համար սա է պետք։ Եվ պարտադրելով հասնեն նրան ինչին ասան։ Եվ ասեն փայլուն են գործում։ Ադրբեջանական դիվանագիտությունը ասավ նրան, որ պատերազմի ճանապարհով 3500 քառակուսի կիլոմետրին, որը ձեռք բերեց, գումարվեց 4500 քառակուսի կիլոմետր ավելի շատ առանց մի կրակոցի։ Հարց է միշտ հնչում, ոնց հայերը առանց մի կրակոցի հանձնեցին Կարսը։ Այնպես, ինչպես առանց մի կրակոցի հանձնեցին Քարավաճառը։ Այդ նույն ձևի հանձնեցին իշխանության, ապիկարության եւ սխալ քաղաքականության հետևանքով, որ ասենք զինադադարի մեջ ով է տեսա առաջի կետում գրված լինի կողմերը մնում են կանգնած իրենց տեղերում, հետո մյուս կետերով ժամանակացույց լինի, որը ոնց է հանձնում։ Այդ խնդիրները լրջագույն են, բայց այստեղ շատ կարևոր հանգամանք է։ Իսկ որն է ստրատեգիան այսօրվա պետության, այսօրվա իշխանության։ Այո, եթե իրենց թվում է, որ կարող են սիրաշահել Ադրբեջանին եւ Թուրքիային ինչ որ բաներ այսպես տալով, շատ սխալ է, որտեվ դա անվերջ է լինելու։ Այսինքն դա չի վերջանալու նրանով, որ օրինակի համար
սովետական ամենավատ քարտեզներով, ամենամեծ համար վնասակար քարտեզներով տեղի ունենա սահմանագծում։ Ինչքան զիջեցինք, այդքան ուզելու են։ Ոչ միայն ուզելու են, այդ սահմանները միևնույն չեն գործելու։ Իրանք ինչքան ուզեն գալու են, թալանելու են, մարդ են փախցնելու, կով են փախցնելու, դաշտերն են այրելու, իրենց մոտ տեղի ունեցած միջադեպերը վերագրելու են հայերին, խնդիրներ են առաջացնելու։ Այսինքն այդ սահմանների ճանաչումը, որ չգիտեմ Նիկոլ Փաշինյանը սարքել է սրբազանքով, ասա պատին նման կփակի դեմարկացիան, այդ որ բանն է դեմարկացիան կամ դելիմիտացիան է պատի նման փակել Թուրքի դեմը։ Սիրիական սահմանը արդյոք դելիմիտացիայի ենթարկված չէր, կամ Իրաքի սահմանը, որը օրը մեջ մտնում են թուրքերը։ Այնպես որ դա այդպես չի լինի, խնդիրը շատ պարզ է, ունենալ նոր դաշնակիցներ, հզոր դաշնակիցներ, որոնք իրենց շահից ելնելով քեզ կաջակցեն, չի նշանակում որ իրանք ծանրություն ամբողջովին իրանց վրա կվերցնեն, այլ քեզ կաջակցեն։ Ես այսօր աչքովս ընկավ մի տեղեկատվություն, թե ինչ քանակությամբ զինատեսակներ ու զինամթերքա ամերիկյան պետությունը թողել Աֆղանստանի պետությանը։ Դա հսկայական, այսինքն խոսքը գնում է, ասենք, այսպես ասենք, 8000 բեռնատարի մասին, 22000 զրահամեքենայի մասին, դու պատկերացրու դրանք ինչ թվեր են, օդանավեր, ուղղաթիռներ, ամեն ինչներ։ Այսինքն խոսքը այդ դրա մասն է, այդպես մեծ օգնության մասին։ Թող այդ նույն օգնությունը մեզ տանք մենք մեր երկիրը կպաշտպանենք, այսինքն մենք 50,000-անոց բանակ այսպես թե այնպես կարող ենք պահենք։ Իսկ այսօր ինչ որ վերաբերում է ինչու են այդ 18 տարեկանները կանգնած եւ ըստ էության առանց որևէ բանի, որովհետեւ պետության առաջնային խնդիրը դիտարկում է ոնց երրորդ մետաղորցիչները, երրորդ շարքի մետաղորցիչները դնեն ոչ թե այդ գումարով, օրինակի համար 1-2 դիրք բարելավեն, չգիտեմ, պարգևավճարների մասին, ասենք, նույն падգամավորների հազար ու մի խնդիրներ, որ այս իշխանության ամբողջ գիտակցությունն է, որ Լյուդովիկոս 16-ն էր կարծեմ ասում, որ ասում էր թե 14-ը, տարբերություն չկա, այնքան շատ են, բայց խոսքը հետևյալն էր, պետությունը ես եմ։ Այս մարդիկ մտածում են, որ պետությունն իրենք են։ Եվ իրենց համար օրենք ասում է փոփոխություն մտցնենք, որ չի կարելի վիրավորել։ Մտցրել է, չէ՞, դա նոր ասենք, ինչ չի կարելի վիրավորել։ Իսկ ինչի չի կարելի վիրավորել։ Ով ասաց։ Ամբողջ աշխարհում դա է։ Անկամ Ֆրանսիայի նման երկրում, որտեղ ծաղրանկարների համար տեսնում ենք ինչ անգամ մարդասպանություն է ասնում ծայրահեղ իսլամիստների միջոցով միևնույն է խոսքի ազատությունը չի սահմանափակում որտեվ խոսքը պիտի ազատ լինի նաև վիրավորելու ազատություն պիտի ունենա դա է բայց եթե դու պետական պաշտոնյա ես դառնում դա միայն բանը չի բարձր աշխատավարձներն ու գործուղումներն ու քարտուղարայինները չեն դա նաև հասարակական մշտական ուշադրության եւ հարվածի տակ գտնվելն է Իսկ սա շատ ավելի վատ է, քան նախկինները, որտեղ նման ձևակերպումները հաստատ ազատ խոսքը սահմանափակումի միտում ունեն, որտեղ դատավորներն են իրենք լինելու, որոշողներն են իրենք լինելու։ Ինչպես արդեն մի անգամ փորձարել են այդ արտակարգ իրավիճակի ժամանակ։ Խնդիրը հետևյալն է, պետությունը կամ իշխանությունը պիտի հասկանա, որ պետությունը առաջին հերթին դա ժողովուրդն է, մտածի ժողովրդի մասին, բայց չենք տեսնում դա։ Պարոն Պապյան, ինչ է ստացվում։ Ադրբեջանը կրակում է, մեր զինվորներին է Երևանում, վիրավորում է, գյուղերի ուղղությամբ է կրակում, Հայաստանի իշխանությունները հայտարարում են, որ պետք է գնանք խաղաղության փաստաթուղթ կնքենք եւ այլն։ Թուրքիան նախապայմաններ է առաջ քաշում, Թուրքիայի հետ են հարաբերություններ առանց նախապայմանների փորձում հաստատել։ Ստացվում է մտածված կերպով մեր պետությունը տանում են կործանման, բայց հանուն ինչի։ Հանուն իշխանության։ Միայն հանուն պաշտոնի ավել իշխանությունը պահելու, այո, հանուն պաշտոնի եւ պաշտոնից բխող փողի։ Վերջ։ Շատ պարզ է, մարդիկ չգիտեմ ինչի, sense բարդ բաների մեջ են։ Ճիշտ է, սա նաեւ երրորդն է գումարվել, իրանք հասկանում են, որ իրենք այնքան դավաճանական քայլեր են արել, որ արդեն անձնական անվտանգության խնդիր ունեն։ Այսինքն այսօր պաշտոնը ոչ միայն փող, այլ նաեւ անվտանգություն է։ Իրանք հասկանում են, որ եթե վաղը պաշտոն չունենան, չեն կարողանալու ազատ շրջել Հայաստանով։ Նաև այդ անվտանգության հարցը կա։ Դա է, կամ եթե էսի լավ բաներն են մտածում, կամ դի մտածեն, որ իրանք պարզապես թշնամու գործակալ են։ Երկուսից մեկն է։
այսինքն կամ գործակալ են պատվեր են կատարում, կամ պարզապես սեփական Կաշին հա, սեփական շահը բարձր են դասում հանրային ու պետական շահից, դա թող իրան կտրեն, որ մեկն ավելի։ Հիմա կոնկրետ ձեր կարծիքով ինչ են ուզում Ադրբեջանն ու Թուրքիան։ Ռուսաստանի գործոնը ընդհանրապես դուրս է եկել, Ռուսաստանը որևէ տեղ չունի։ Թուրքիան ուզում են այն, ինչ որ մշտապես ուզեցել են։ Կրկնում եմ, հայոց պետականության վերացում։ Ոչ միայն հայոց պետականության վերացում, այլ հայոց համահավաք գոյության վերացում Հարավային Կովկասում։ Այսինքն թողել 12000 քառակուսի կիլոմետր մի կես միլիոն մարդով, որ այսպես կազինոներ ու բորդելներ սպասարկի իրանց համար, ու մեկ էլ դրոշակներ թափտան դիմավորեն ադրբեջանցիներին ու թուրքերին Երևանի տարածքում, Երևանում անցկացնեն բարեկամության շաբաթներ հայ-թուրքական, ինչ որ մի երկու ձևական բաներ ան, բայց դա էլ ինչի համար են պահում, որ ամբողջ աշխարհի բերանը փակեն, ասեն, տեսեք, հայրը գոհ երջանիկ են, իրենց պետություն ունեն, ինչ եք, ոնց որ հիմա է կատարվում։ Հիմա ստացվում է վիճակ, որ շատ պետություններ շատ ավելի կտրուկ են Հայաստանի շահերը պաշտպանելիս, քան Հայաստանի իշխանությունները, եւ դա խնդիր է առաջացնում, որովհետեւ տեսեք, մենք բողոքում ենք Միացյալ Նահանգներին, ասում ենք 907-րդ բանաձևը ինքը այս տարի չարգելափակեց, բայց հարցարաշ, իսկ ինքը ոնց արգելափակել այդ օգտությունը, երբ որ 907-րդ բանաձևը Հայաստանը շրջափակելու պատճառով է դրված Ադրբեջանի վրա, իսկ Հայաստանի իշխանությունները հանդես են գալիս Ադրբեջանի ապաշրջափակման օգտին եւ Հայաստան, ասում են, ստացվում է, որ պետք է Միացյալ Նահանգներն ասեն, ես դեմ եմ ճանապարհների բացման, երբ որ օրը մեջ Հայաստանի ղեկավարը խոսում է իբր ճանապարհների բացման։ Կարծում եք միջանցքային ամենայնիվ տրամադրելու են։ Այն որ տրամադրելու են, այդտեղ կասկած չունեմ։ Խնդիրը հետևյալն է, թե դրա մանրամասներ ինչպիսին կլինեն։ Այսինքն արդյոք դա կլինի լիակատար էքստերիտորիալ միջանցք, այսինքն Հայաստանի վերահսկողությունից ընդհանրապես դուրս, թե գոնե Հայաստանը մասամբ վերահսկողություն կունենա, չեմ ասում ամբողջական, մասամբ, օրինակ ռուսների հետ միասին, ասենք նաև հայերը լինեն։ Օրինակի համար ավտոտեսուչը լինի Հայաստանի ավտոտեսուչ, ռուս սահմանապահի հետ միասին։ Բայց տեսանք ինչ արեցին Արցախում, չէ՞։ Սկզբից մեր զինվորները կանգնած էին պաշտպանության բանակի, հիմա լսում ենք, որ ընդհանրապես մեր զինծառայողներին հանում են առաջնագծից։ Դա պիտի շարունակվի, դա հասկանալի է, դա ամիս շաբաթ առ շաբաթ ավելի վատ է լինելու։ Բնական է, որ թուրքերը խելքները մեր նման հացի հետ չեն կերել։ Նայեք, այդ մենք կարող է ջախջախենք 94 թվականին Ադրբեջանին, եւ չգիտես ինչու, եւ հələ մարդիկ էլ կա, որ այդ ժամանակվա մեր իշխանության գովում են, փոխանակ այդ ջախջախումը մինչեւ վերջ հասնելու եւ ամրագրելու հաղթանակը ժամանակ ու հնարավորություն ենք տալիս, ավելին հնարավորություն են տալի մեր քթի տակով կառուցելու եւ արտանելու նավթն ու գազ, որով առնել զենք եւ նաեւ քաղաքական ազդեցություն մեր դեմ օգտագործելու։ Մարդ առնվազն պետք է անխելտնի, անգամ կենցաղում, երբ որ դու տեսնում ես հարևանդ քարը հավաքում, որ պետք է խփի գլխիդ, չես թողում, ասում ես, չես անում, արա։ Ուրեմն մեր դեմ այդ ամբողջը տեղի է ունեցել։ Եվ այսօր ասում են դա խելոք քաղաքականություն էր, բան 94-ի զինադատարը դա մեր պարտության առաջի հիմքն էր, առաջի քարը դրվեց, որտեղ ակնհայտ էր, որ Ադրբեջանը եթե սկսելու է վաճառել, իսկ մենք փաստորեն արկղ չկարողացանք հանդիսանալ, իսկ մենք կարող ենք։ Մենք կարող ենք օրինակ պահանջել, որ Իրաքի նման ՄԱԿ-ը վերահսկողություն հաստատեր նավթի վրա, այնքան վաճառվեր, որքան կարար գնար, այսինքն նավթ սնունդի դիմաց, նման մի ծրագիր։ Դրանից ավել իրավունք չկա, այսինքն զենք իրավունք չունեն այն վաճառել։ Մենք կարող ենք։ Հազար բան կարող ենք, բայց դա մարդ լինել պրոֆեսիոնալ։ Նա պետք է իմանալ, որ Իրաքում գործել է նման ծրագիր, որ նման նախադեպեր կա եւ այլն, առաջ համաշխարանից հետո ոնց է եղել, չգիտեմ, մյուս ժամանակ, այսինքն ի վերջո այդ գիտելիքները նրա համար են, որի հիման վրա դու կարողանաս ինչ-որ լուծումներ գտնես։ Ի վերջո զրոյից չեն անում, չեն կարել որևէ բան։ Դրա համար այո միջանցքը կլինի։ Հիմա իմ կարծիքով իրենք այս վերջի տեղաշարժերը հայկական բանակին ավելի հետ տանելու եւ մեր խոսքը Մեղրու եւ Ագարակի մասին է։ Կարծում եմ նրա հետ է կապված, որովհետեւ Ադրբեջանը պնդում է, որ եթե Լաչինի միջանցքը 5 կիլոմետր է,
ուրեմն պիտի Մեղրու միջանցքը եւս լինի 5 կիլոմետր։ Հիմա մի հատ Արաքսից դրեք հաշվեք 5 կիլոմետր, դա ինչ հսկայական։ Քանի հայկական բնակավայր են հայտնվելու Հայաստանից դուրս։ Եվ իրենք հենց այդ հարցն դնում են, որ միջանցքի դիմաց իրենց փաստարկը դա է։ Այս մերոնք որ ասում են դա ճանապարհ լինելու, դա մեր ցանկությունն է, ես էլ եմ դրա կողմնակից, բայց այն ինչ որ փաստաթղթավորվել է եւ Նիկոլ Փաշինյանը նոյեմբեր 9-ին ստորագրել այդ հստակեցումը չկա։ Էլի մենք եկանք Նիկոլ Փաշինյանի ոչ պրոֆեսիոնալիզմին բախվեցինք, որովհետեւ այդ ամբողջը պետք է հենց այդտեղ հստակեցվեր շատ པարզ ձևով։ Դա չի արվել, այնտեղ շատ վերացական ընդհանրական ձևակերպումա կոմունիկացիաների ապաշրջափակում վերջացավ դրատակամ եւ հոգնակիով։ Սա չի նշանակում որ մեկ միջանցք կարող է խոսքը գնա մի քանի միջանցքների մասին եւ մի քանի տեսակի մասին, այսինքն խոսքը միայն ճանապարհ չէ։ Ի վերջո Բեռնափոխադրում ասածը նկատեն եւ երկաթուղի եւ մինչեւից նավթամուղ եւ գազամուղ, դրանք էլ են բեռ փոխադրում, դրանք էլ այսինքն ԱԼՑԲ-ն են, այս ամբողջը կա։ Ես ինչպես 3 տարի եւ վերջի կես տարին եղել է երկիրը կառավարվում է միահեծան մեկ անձի կողմից, որը ոչինչից ոչ բան չի հասկանում, նույն ձևի շարունակում է։ Հետևաբար նույնն էլ պիտի լինի, այսինքն եթե շախմատիստը թույլ է եւ անընդհատ պարծաները պարտվում է, ինչի պիտի ինքը սկսի հաղթել այդ պարծաների հետ, ինչի իման վրա, երբ որ դիմացի խաղացողները մնացել են նույնքան հզոր։ Պարոն Պապյան, եթե մինչև պատերազմի օրերին եւ պատերազմից հետո նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրումից հետո ռուսական կողմի դերը ավելի մեծ էր, հիմա տեսնում ենք, որ այնքան էլ չէ եւ կարծեք թե ամեն ինչ տեղի է ունենում Ալիևի շանտաժի, այսպես ասած, արդյունքում։ Իսկ ուր է Ռուսաստանը, ինչու է զիջում, ինչու է այսպես ասած հեռանում եւ դա հետո ինչ հետևանքներ կունենա մեզ համար, կոնկրետ նաեւ հենց Արցախի հարցը, եթե վերցնենք, որտեղ ռուս խաղաղապահներն են կանգնած։ Ռուս գրողներ Իլֆը եւ Պետրովը 12 աթոռի մեջ մի հատ լավ խոսք ունեին, ասում է ուտրым деньги вечером стулья, вечером деньги утром стулья։ Այսինքն վճարում ես, ստանում ես։ Ալիևը պայմանավորվել է Պուտինի հետ, ամբողջ խաղ հետևյալներ, ստիպում եք հայերին, ջախջախում ենք հայերին միասնաբար, ես դառնում եմ Եվրոմիության եւ Եվրասիական միության անդամ եւ միգուցե հապկի։ Պայմանավորություն դա, դրա մասին բացահայտ են խոսում։ Դուգինը դրա մասին խոսած, իսկ Դուգինը հոգևոր հայրն ու գաղափարական հայրն է Պուտինի, հանգարց չփորձեն ասեն, որ նա ինչ որ երրորդական մարդ է։ Նա, այսպես ասած, այսինքն այս պատերազմի իմաստը դա էր։ Հայաստանը գտնվում է Ռուսաստանի գրպանում, իմ եկուտ ձեցը, ինչպես իրանք են ասում, ուրեմն պետքա գայթակղել եւ բերել Ադրբեջանը ռուսական կառույցների մեջ, ինչպես վճարելով, ինչով վճարելով Ղարաբաղով, ուրիշ վճարման բայց չստացվեց փաստորեն։ Այ հենց սա է, արդեն չի ստացվում, որտեվ Ալիևը երեխա չի։ Ինքը ինչ ես միշտ ասում եի, որ Ալիևը չի գնա դրան եւ դա մանել հույս ուներ, որ պատերազմի չի գնա։ Այսինքն չի գնա Եվրասիական միության անդամ դառնալուն։ Բայց Ալիևը ավելի խելոք գտնվեց, քան ես իր մասին մտածում էի։ Նա թուրք է։ Նա մտածեց, իսկ ինչու՞ ոչ ես կարող եմ խաբել։ Եվ ուղղակի խաբել անցնել։ Ուղղակի խաբեց։ Այսինքն ուղղակի պայմանավորվեց, որ ինքը Ղարաբաղը կստանա, կմտնի, հիմա ասում է չէ։ Պիտի ստորագրեն դե յուրե ձևակերպեն այս ամբողջը նոր։ Եվ այս ճնշումը, որ Նիկոլ Փաշինյանի վրա ուժեղանում է, դրա հետ է կապված։ Բայց ինչու Ռուսաստանը մինչև վերջ չի ստիպում։ Որտեղ Ռուսաստանը հասկացել է, որ եթե ստիպի Նիկոլ Փաշինյանը ստորագրի այսպես կոչված խաղաղության պայմանագիր եւ իրականացնի դելիմիտացիա դեմարկացիա, այսինքն Ալիևը ստանա այն ամբողջը, ինչ որ ունի, այսինքն ուտրեմ деньги, ամբողջ փողը տրվի, կարող է вечером стулья չստանա, կարող է Ալիևը ասի goodbye, կամ ինչպես իրանք են ասում давай до свидания։ Եվ որևէ լծակ չունի Ռուսաստանը Ադրբեջան դեմ, սա է ամենակարևորը։ Եվ անհետևանք է մնալու այն, որ Ալիևը խաբել է։ Իսկ ինչ կարանի Ռուսաստանը բանին, Ադրբեջանին։ Մեր նման գազը կտրի իրա, գազ չի ստանում, ինչ անի, պատերազմ հայտարարի չի կարող Թուրքիայի նման երկիրը Իջանցքի տրամադրումն է ձգձգում։ Է դրա համար էլ ձգձգվում է, որպեսզի ստանա, հենց սա է ամբողջ հարցը։ Բայց նախկինում նշում էիք, որ ԱՄՆ-ի միջամտությամբ է, որ մինչև հիմա Սյունիքը կանգուն է։ Այո,
Եվ դրա բան չէ, ձգել դա չի նշանակում, որ Ռուսաստանը հետ է կանգնել իր գաղափարից։ Ռուսաստանի այդ միջանցքը ցեռ է տալիս։ Ես արդեն խոսեցի, եթե ուրիշ բան չէ, մոլիբդենի եւ պղնձի հարցով դա միանգամայն, գիտեք, չէ, հիմա որ մեծ բազար է գնում կապված հենց պղնձամոլիբդենային կոմբինատի հետ, ռուսները այնտեղ 75%-ի հարցն են բարձրացնում, այնտեղ 12.5 եւ 75-ը, 75-ը կոմբինատինն է եւ Զուրաբովը ամբողջ աղմուկը նա է, որ այդ 75-ն էլ մեզ պիտի տակ, այսինքն ռուսները ուզում են արդեն բացահայտ վերցնեն, իսկ պղնձամոլիբդենային կոմբինատը դա ՍՍՀ ժամանակ Հայաստանի ամենակարևոր ձեռնարկություններից մեկն էր, իսկ այս ներկայացանի թիվ 1 ձեռնարկությունն է իր եկամտաբերությամբ։ Եվ ակնկալվող պղնձի եւ մոլիբդենի գնի բարձրացումը դա շատ բերելու է։ Այնպես որ այդ երկաթուղին պետքա Ռուսաստանի համար։ Կվերականգնվի Հորադիս, Մնջևան կապանգիծը, այդ դրա միջոցով հումքը կտարվի Ռուսաստան եւ իրանք 1/10-ով ձևակերպում իհարկե կարվի օֆշորային ընկերության միջոցով որ Հայաստանին քիչ հարկեր մուծվի եւ իրենք աշխատեն միլիարդներ Հայաստանը ոչինչ դրանից չի ստանա այսքանը Ռուսաստանը շահագրգռված է այդ մասով բայց Ռուսաստանը ուզում է մաքսիմալը ստանալ այսինքն ստանա նաեւ Ադրբեջանը իր հետ Միացյալ Նահանգները շահագրգռված չեն բնավ է թափը իսկ ինչով են շահագրգռված Միացյալ Նահանգները Միացյալ Նահանգները շահագրգռված են որ լինի ազատ անկախ Միացյալ Հայաստան։ Դա իրեն շահերից է։ Այսինքն ցանկացած պետություն, որը ազատ անկախ եւ հզոր է Ռուսաստանից, դա արդեն իրեն շահն է։ Եթե Ուկրաինան ազատ անկախ է Ռուսաստանից, դա Միացյալ Նահանգների շահն է։ Եթե Թաթարստանը վաղը լինի ազատ անկախ Ռուսաստանից, էլի Միացյալ Նահանգների շահ։ Հասկանալի է։ Ռուսաստանը Հայաստանի ժողովուրդը ցանկանա, չէ՞ դա։ Այ եկանք ամենակարևոր հարցին, որ դու կարող ես անգլիական առածը թարգմանած, ձյուն տանել ջրի մոտ, բայց չես կարող ստիպել, որ նա ջուր խմի։ Այսինքն դու կարող ես ազատությունը բերելը դնել ժողովրդի դիմաց, եթե բայց դա չի ուզում ազատությունը, ինքը ուզում է լինի ռուսի ստրուկը, ինքը լինել է ռուսի ստրուկը։ Դու ինչ ուզում ես արա, ԱԺԲ-ն էս ինչքան եւ մինչ այդ արդեն այլ անվանումներով տարիների վեր խոսում ասում ենք, ժողովուրդը չի ուզում։ Ժողովուրդը ասում է, չես էս լավ է։ Թող ինձ թալանեն, թող ինձ շորթեն, թող ինձ նվաստացնեն, մեր սիրելի Ռուսաստան, մերն է, մեր Ռուսաստանը դե թող պատերազմ արեն, մեր զավակները գնան կոտորվեն։ Գիտեք ցավը որն է, այն մարդիկ են քվե տալիս այս իշխանությանը, որոնց զավակներն են կոտորվել, եւ այն մարդիկ են այսօր պաշտպանում իշխանությունը, որոնց զավակներն են կոտորվելու էլի։ Ծնողների Վզինա իրենց զավակների արյունը, իրանք այդ հաճախ չեն հասկանում, որ իրենց զավակների գերեզմանն են փորում իրանք, այս իրանց սխալ ընտրությամբ եւ սխալ քաղաքականությամբ, բայց մենք ինչ կարող ենք անել։ Մենք երկու տարբերակ։ Մեկը ժողովուրդը չի ընդունում, դա զինված ապստամբությունն է, ասում է, վայ, չի կարելի, ոստիկան է զոհվում։ Վայ, ոնց կարելի է։ Չնայած որ 2016-ին աջակցել էր։ Աջակցել է, չէ, չնայած որ Վաշինգտոնը, Ջորջ Վաշինգտոնը ամերիկյան հերոսն է, որ եղել է ապստամբ, որը դուրս է եկել լինելով բրիտանական կայսրության գնդապետ, բրիտանական կայսրության դեմ եւ պատերազմի միջոցով, զենքի միջոցով երկիրն ազատագրել է տասնյակ հազարավոր զոհերի գնով։ Ֆրանսիան Բաստիլա գրավել 100-ից ավել ոստիկան է զոհվել եւ այդ օրը համարվում է իրանց սրբազան օրը, որտեղ դա իրանց ազատությունը գին ունի։ Լավ, հիմա զինված ապստամբություն անենք, որ ինչ։ Չէ, այդ չի լինի։ Ընդհանրապես ինչ է տալու մեզ։ Այդ եմ ասում, չէ, երկու տարբերակ մեկը զինված ապստամբություն չի լինի, որտեղ չի ուզում։ Ու ես չեմ ուզում այս նահատակը լինեմ իրանց համար։ Եթե իրենք փոխանակ շնորհակալություն հայտնեն ինձ կամ իմ ընկերներին իրենց կյանքը զոհելու համար կամ իրենց ազատությունը զոհելու, ի վերջո այսօր ապստամբները դեռ նստած են, չէ՞, կամ հոդվածների տակ են։ Ես իրենց էլ խորհուրդ չեմ տա, որ գնան, թող ժողովուրդը գա խնդրի, գնահատի ձեր արածը, նոր բարեք։ Ուրեմն դրեցիք մի կողմ, չկա զինված ապստամբություն։ Մյուսը նոր դաշնակիցներն են։ Չէ, հիմա խոսքը ժողովրդի մասն ներքին բան է։ Մյուսը քվեարկությունն է, քվեն է կամ համաժողովրդական խաղաղ ընդվզումը, այն որ ասում ենք եկեք, դուրս եկեք 100,000 հոգով փողոցով, չենք ասում ապստամբություն, չենք ասում ծեծուջարդ, եկեք, փակեք փողոցները, պահանջեք թող այս իշխանությունը հրաժարական տա, ինչպես պահանջել եք, ժամանակավոր անցումային կառավարություն ձևակերպվի, ապա կուսակցական սկզբունքով հստակ ժամանակահատվածի համար, հստակ լիազորություններով փոփոխություններ կատարվեն սահմանադրական եւ օրենսդրական
բոլորին հավասար հնարավորություններ տրվի եւ նոր ընտրություններ ոչ թե, այսինքն վարչապետը պետության աշխարհին գնում է պատտվում է մարզերը, լավություններ է անում, ինչ որ ասֆալտներ է խոստանում, ինչ որ թոշակներ է բարձրացնում, չգիտեմ ինչեր ամ, չէ, դա արդար ընտրություններ չի, դա պարզապես պաշտոնական դիրքի չարաշ։ Այդ երկու ճանապարհն է։ Եթե մենք խոսում ենք, որտեվ ասեցիք ժողովուրդը չի ուզում, որովհետեւ ժողովուրդը ուզի, այսինքն ժողովուրդը պիտի ինքնադրսևորվի։ Իսկ աշխարհակական առումով, այո, մեզ պետքա դաշնակից, որտեվ առանց դաշնակցի մենք չենք կարող մեր երկիրը ոտի կանգնեցնել։ Մենք հայտնվել ենք այնքան ծանր աշխարհակաղակական տնտեսական վիճակում, որ եթե մինչև իսկ Հայաստանում իսկապես շատ խելոք իշխանություն կա, ազգային իշխանություն կա, նվիրյալ մարդիկ եւ պրոֆեսիոնալ, հասկացող, չգիտեմ, իրազեկ, ճիշտ քաղաքականություն, միևնույնն է, միայն դա բավարար չէ, դա անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայմանն է։ Բավարար պայմաններից մեկը նա է, որ պիտի կարողանա այդ իշխանությունը համոզի արևմուտքին, որ ես իսկապես ժողովրդավարական եմ, իսկապես արևմտամետ եմ, ստանա հսկայական ներդրումներ, ինչպես առաջին ներդրումը արդեն մենք խոստումը ստացել ենք 2.6 միլիարդ եվրոյի մասին, եւ այլն, ինչպես նաեւ ռազմական որոշակի աջակցություն, որպեսզի ինչ որ մի 20 տարի առնվազն արևմուտքի հովանու ներքո երկիրը զարգացնելուց հետո կարողանա վերականգնել իր պետականությունը եւ ինքնիշխանությունը։ Պարոն Պապյան, Սյունիքի սահմանամերձ համայնքներում 18 տարեկանների թիկունքը գյուղի բնակիչներն էին պաշտպանում, այսինքն տղամարդիկ ինքնակազմակերպվել են եւ ամեն երեկո հերթափոխով կանգնում են զինվորների երկրորդ գծում, զինվորներից հետո, եւ ինչ են ասում նրանք, ասում են, որ այո, մենք մերժում ենք եւ ներկաներին եւ նախկիններին, նրանք փորձը ցույց տվեց, որ ընդհանրապես այս խորհրդարանը բանի պետք չի, բայց մյուս կողմից էլ իրենք չեն տեսնում այն ուժը, որը կարող է երկիրը այս վիճակից դուրս բերել։ Ինչու՞մն է խնդիրը, որ մինչ օրս այսքան ժամանակ ժողովուրդը բևեռին չի նկատել։ Գուցե ժողովրդին մոբիլիզացնելու գործընթացը հենց Սյունիքից սկսեք։ Չէ, դե մոբիլիզացնել ասելով ինչ նկատի ունեք։ Ի վերջո ասում եք Երևանի հրապարակները պետք է լցվեն, լեփլեցուն լինեն, չէ։ Որտեղ Սյունիքի ճակատագիրը որոշվում է Երևանում։ Բայց Սյունիքի ժողովուրդը չգիտի, որ դուք այստեղ տղամարդիկ գովելի անznազոր չեն կարողանալու պաշտպանել իրենց գյուղը։ Թող հեքիաթների չհավատան։ Դա լավ է որ կանգնած են, ոչ էլ առաջի շարքում կանգնած 18 տարեկան, կարողանային կպաշտպանեին Արցախում։ Պատերազմը լուրջ է, պատերազմը ընթանում է աշխարհակաղակական շահերի վրա։ Այսինքն մենք ինչու պարտվեցինք Արցախի պատերազմ, որտեղ մենք մնացինք միայնակ։ Այսինքն եթե դու շարունակում ես մնալ միայնակ, դու էլ ես պարտվելու։ Եթե դու չունես ժամանակակից զենքեր, գնա հերոսաբար կայնի խրամատի մեջ, հիմա մարդիկ կա վրաններ են կարում տանում բաժանում, շատ լավ հայրենասեր գործ է, բան չունեմ ասելու, ուտելիք են տանում, բայց եկեք հասկանանք, որ դա խնդիր չի լուծելու դրանով։ Ուզում եմ Սյունիքի բնակիչը չգիտի, որ Երևանում գոյություն ունի այդ քաղաքական ուժը, ասենք, մոբիլիզացում է ժողովրդին։ Դրա համար էլ մեզ հնարավորություն չեն տալիս հանրային կոչվող հեռուստատեսությամբ մեր տեսակետներն ասելու, թեկուզև կանչելու եւ մեզ, այսպես ասած, ջախջախելու եւ վատաբանելու, չէ։ Ինչ անում են, ասենք առանց մեզ։ Մեր հնարավորությունն էլ սա է, այսինքն առցանց հեռուստատեսություններն են, ինչ որ բանը, իսկ իրանք էլ մեծ մասամբ չեն նայում, չեն լսում, որտեվ այդ առցանց մշակույթը դեռևս չկա այդ գյուղացու համար։ Դրա համար ստացվում է մի վիճակ, որ մեր գաղափարակիցները նրանք են, ովքեր մեր գաղափարներին ծանոթ են։ Իսկ մեր գաղափարներին ծանոթ են միջին եւ ավելի բարձր կրթական մակարդակ ունեցող քաղաքաբնակները, հիմնականում սա է։ Սյունիքում մարդը առավոտը, եթե օրինակ մենք գնացել ենք տարբեր շրջաններ, Սյունիք հաճախ են գնում, ասենք եթե գյուղացին առավոտը դուրս է գալի գնում է իր հանդը կամ իր անասունն է տալի, իր գունը գալիս է եւ բացում է մի հատ հանրային նայում թե այնտեղից ինչ հեքիաթներ պատմեցին առավոտից իրիկուն սիրուն բառեր ասեց Նիկոլ Փաշինյանը, որ ինքը բերում է խաղաղության դարաշրջան, որ ձեր զավակները արդեն ավելի քիչ են ծառայելու, որ Ռուսաստանի հետ ախպեր ենք, չգիտեմ, հեսա այս բաները։ Նա բնականաբար մարդը լսում է, ինչ է հասկանում։ Ես ինչ եմ հասկանում անասնապահությունից, ոչ մի բան։ Հիմա նորից չի հասկանում քաղաքականությունից եւ պահանջել որ բան, ուղղակի ժողովրդավարությունը եղածների մեջ լավագույն կառավարման ձևն է, բայց ինքը անթերի չէ։ Այսինքն մեկ անց մեկ քվեն, դա սկզբունքորեն ճիշտ է, բայց ստացվում է մի բան, որ եթե դու կարողանում ես ինչպես մեր ներկա ղեկավարությունը
վարպետորեն մանիպուլյացիայի ենթարկելու որոշ մտքեր եւ գաղափարներ եւ ունես դրա գործիքները, ասենք մարզպետարաններն ունես հեռուստատեսություն, բնականաբար դու միշտ էլ կունենաս այս արդյունքը։ Իրենց համար նպաստավոր արդյունքը։ Ինչից է, որ խորհրդարանի ծեծ ու ջարդին ժողովուրդը ավելի բուռն է արձագանքում, քան սահմանի ծեծ ու ջարդին։ Որովհետեւ խորհրդարանի ծեծ ու ջարդինքը հասկանում է ինչ է իրանց ներկայացնում, ով է մեղավոր կամ ենթադրում է, որ ով է մեղավոր։ Սահմանն ինքը չի հասկանում։ Ինքը չի հասկանում, որ նրանք եկի հասել են այսօր սահմանին Նիկոլ Փաշինյանի ապիկար քաղաքականության պատճառով։ Ինքը դա չի կարող հասկանալ, որտեղ 5 քայլ պետք է վերլուծի, որ ինքը հասկանա, որ ինչն է ունենա այդ ինֆորմացիան։ Նա պետք է իմանա, որ Մակրոնը 3 անգամ զանգել է պատերազմի ժամանակ եւ առաջարկել է, որտեղ չգիտի ինքը ինչ դատողություններ անի։ Նա տեսնում է հետեւյալը. մեզ ջարդում էին, կոտորում էին, ռուս եղբայրն եկավ, ասեց էլ մի ջարդեք կոտորեք։ Ինքը շատ հասկանում, որ դա Լավրովի պլան ա եղել, այդ զենք են ծախել, հատուկ բան են արել, մեր այս հակաօդային պաշտպանությունը չեզոքացրել են, զրոացրել են, միլիոն բան, որպեսզի պարտվեց, որովհետև ինքը չգիտի Եվրասիական տնտեսական միությունը ինչ է եւ այլն, որը նորմալ է ցանկացած երկրի համար։ Մի կարծեք, որ Միացյալ Նահանգներում կամ Եվրոպայում հասարակ մարդը այս ամբողջ իր երկրի այդ մանրամասներին տեղյակ է, չէ։ Մարդիկ ասկը չգիտի իր երկրի ղեկավարի անունը անգամ չգիտի եւ ճիշտը դա է։ Պարզապես նման երկրներում արդեն կայացած են եւ իրենց քվեն ճակատագրական չի։ Մեր երկրներում ոչ։ Մեր երկրներում ցավոք սրտի քվեները շահարկվում են, չարաշահվում են, դրա միջոցով իշխանությունները վերարտադրվում են։ Ես ուզում եմ հիշեցնել, որ եւ 18-ին եւ 20-ին Նիկոլ Փաշինյանի իշխանությունը վերարտադրվել է, չի ընտրվել։ Ինքը իշխանության է եկել 20 թվականի մայիսին եւ կես տարի հետո է եկել ընտրությունները եւ վերարտադրվել։ Ընտրությունները իշխանության վերցնելը Հիմա մեկը ասում է զավթել, մեկը բարերը տարբեր կը վերցնելը ձևակերպել է, բայց իրականության մեջ Հայաստանում 1991 թվականից այս կողմ, այսինքն անկախությունից ի վեր ոչ մի անգամ ընտրությամբ իշխանություն չի փոխվել։ Միշտ հաստատվել է իշխանությունը կամ այլ մեթոդներով իշխանափոխությունները։ Հասկանալի է, վերջին հարցս պարոն Պապյան, նոր դարձյալ նշեցիք զրույցի ընթացքում, որ Սյունիքի, Գեղարքունիքի ճակատագիրը որոշվելու է Երևանի հրապարակներում եւ ինչ է անում Բևերը այդ ուղղությամբ։ Բևերը պաշտոնական հայտարարությամբ խորհրդահանդես եկա, որ սկսելու է իր պայքարը, պայքարի բոլոր ձևերը, այդ թվում նաև այսպես ասած հանրահավաքներ, դա կարվի սեպտեմբերի մեջ օրը նախապես մենք կասենք։ Չեք ուշացնում արդյոք։ Գիտեք, այստեղ շատ հարաբերական է, սրա շուրջ անդադ խոսք ու վեճ ունենք մեր մեջ, ուշացնում ենք թե ոչ, որովհետև խնդիրը հետևյալն է, որ կան բաներ պիտի հասունանան, որտեվ եթե մենք անում ենք եւ բավարար թվական չի ապահովում, դա հաճախ, այսպես ասած, հիասթափություն է բերում, բայց մյուս կողմից էլ մենք գիտենք, որ առաջի հանրահավաքները միշտ ավելի թույլ են լինում, տեսակ ժողովուրդը պիտի տաքանա, վարժվի ինչպես եղավ։ Հետո պիտի հասկանալ, որ դա հսկայական կազմակերպական ջանքեր է պահանջում եւ դժվար է հատկապես այն համախոհների համար մեր որ ապրում են մարզերում, նրանք Երևան գալիս, նրանց Երևան գալը շատ կարեւոր է, որպեսզի նաև դրանց ընդգրկումը լինի, այս հնարավորինս ավելի ընդգրկում լինի, մասնակցությունը, ասենքն Երևա։ Եղավ, շնորհակալ եմ պարոն Պապյան։ Այսքանը հարգելի հետևորդներ, ես հիշեցնեմ այսօրվա մեր զրուցակիցն էր ազգային ժողովրդավարական Բևերի խորհրդի անդամ դիվանագետ Արա Պապյանը։ Ցտեսություն կհանդիպենք։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական Բևերի YouTube-յան ալիքին։